Այսօր մենք հյուրեր ունենք, առավոտ շուտ եկեղեցի գնացին, ամուսիններ են, Տեր հայրն ու երեսկինը, Տեր Մեսրոպ քահանան, գնացին Մասիս քաղաքի եկեղեցին, որ շատ շքեղ գեղեցիկ եկեղեցի էր, ուզեցի անպայման տեսնեն, ես որպես ծերունի մարդ չէի գնացել հետները, Եվ այնտեղ աղոթաժողովին են մասնակցել, մեկանց կես, հետո էլ հաջողացրին եկան էստեղ, թող Տերը իրենց ներկայությունը մեր մեջ էստեղ պտղաբերանի, որտև երբ որ մենք Պարսկաստանը գնացինք ջեմայի հետ, իրենք շատ մեծարանքով մեզ ընդունեցին, ավելի քան մենք արժանի էինք, հիմա խնդրեցինք Տեր հորը այսօրվա պատգամը ինքը տա, համեցեք Տերը։ Բարի ողջույն բոլորին։ Բարև։ Այո, ինչպես է։ Ուրեմն շատ սիրելիներ, շատ ուրախ ենք, որ ձեր հետ ենք։ Ես ուրեմն կե ինչպես եղբայր Համլետը ասեց, Տեր Մեսրոպ քահանա Ռաթևոսյան Թեհրանի Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցուց, հայ, սրանից մոտ արդեն 4-5 ամիս առաջ, եղբայր Համլետ, քանի փետրվար ամսին էր, եղբայր Համլետը մեր մոտ էր, քույր Ջերմանը մեր մոտ էր, մենք շատ օրհնվեցինք իրենցից, և հիմա էլ հուսով ենք, որ դուք օրհնվեք մեզանով, մեր միջոցով, ոչ թե մեզանով, Աստված օրհնի ձեզ, առավոտը ուրեմն ինչպես եղբայրն ասեց, Մասիսի աղոթաժողովում էինք, ուրեմն այսօր ձեր մոտ ենք, շատ ուրախ ենք դրա համար։ Ես կուզենամ սիրելիներ այսօրվա պատկանը հին կտակարանից Եղյա Մարգարեից ձեր հետ միասին ունենանք Եղյա Մարգարեն սիրելիներ մեկ անձնավորություն էր, որ կարողացավ մեկ ազգը վերադարձրեց Աստծուն, Իսրայել ազգը, որ Եհովա Աստծուն էր դաշտում, դրանք թողել էին Աստծուն և Իզաբելի միջոցով, որ Ահաբ թագավորի կինն էր, Իզաբելը 850 մարգարեներ իրեն երկրից, Լիբանանից, այսօրվա Լիբանանն է, Սուգոսեյգումից բերել է և Իսրայելը կրապաշտ էր դարձրել, բելին էին պաշտում, աշտուրոթին էին պաշտում և Եղյան սիրելիներ այնքան մեծ գործ արեց, որ ուրեմն նոր կտակարանում ոմանք ասում էին, որ Եղյան հրեշտակ է, որ Հակոբոս Առաքյալը գալիս է ուղեցնելու իրենց, ասում է սիրելիներ, Եղյան մարդ է մեր նման, Եղյա Մարգարեն, Եղյան մեզ պես կրքերու ենթակա մարդ մներ, աղոտ կարավ, որ անձրև չգա, և 3 տարի ու 6 ամիս երկրի վրա անձրև չգա, և նորեն աղոտ կարավ, ու երկինքը անձրև տվավ, երկիրը իր պտուղը հուսցուց, ինչու համար էր Եղյան այդ ահավոր աղոտ գնալ,
որովհետև սիրելիներ Մովսեսը երկրորդ ուրինացում ասել է, եթե այս ժողովուրդը հետ դառնան Եհովա Աստծուց, Աստված երաշտարի կբերի, եւ եղյան Աստծո խոսքի համաձայն աղոթեց։ Դեր Աստված, ուր է քո նախանձախնդրությունը։ Թող այս ժողովուրդը վերադառնան քեզ, թող անձրև չկա։ Եվ եղյան սիրելիներ, ուրեմն իրեն պատմությունը գրված է Գ թագավորած 17-րդ գլխից սկսում, որ իհարկե 18-րդ գլուխը արդեն իրեն պատերազմն է 850 սուտ մարգարեների դեմ, այդ ինչպես սիրելիներ, ուզենք այսօր իմանանք, որ ինչպես եղյան եղյա դարձան։ Արդյոք Աստված եղյային ունից վերցրած ասավ գնամ Ահաբի մոտ, ոչ սիրելիներ, վեց եղյան եղյա դարձան։ Մարսուր կանցնենք այդպես, Աստված ինչպես սիրելիներ Աբրահամին, Աբրահամ դարձրալ, արդյոք ինձ երսար տղայիդ մատաղարա չէ, եվ եծ հավատքի ճանապարն անցավ, ինչև Աբրահամի հավատքը ուժեղացավ, եվ կարողացավ դանակը իր տղայի վզին դլել, որ Աստված ասավ բավական է ծայքան։ Եվ ուրիշ մարգարեներ, բոլորը սիրելիներ անցել են, մի դասընթացներ են անցել։ Այսօր ուզում ենք սիրելիներ եղյայի ուրեմն դասընթացքը անցնենք, որ ամեն Աստծո մարդ պետք է անցածնե։ Գաղադած Գաղադի բնակիչ Թեզբացի եղյան Ակաբին ասավ. Իսրայելի Տեր Աստվածը, որուն առջև կկանգնեմ, կենդանի է, որ այս տարիներին մեր ցող անձրև պիտի չգա առանցի իմ խոսքից։ Ցող անձրև չգա առանցի իմ խոսքից։ Եղյան ինչպես գնաց թագավորի դիմաց, առաջի երթին եղյա իր անունը ցույց է տալիս իրեն գաղտնիք, եղյա լինում է Տերն իմ զորությունը։ Ասում է Թեզբացի եղյան, Թեզբան լեռնային շրջան է, լեռնային շրջանի ժողովուրդը ինչ են լինում, քաջ են լինում, լեռնային Ղարաբաղը ժողովուրդը քաջ են, որ կարողացան փոքր տեղով այդ 8 միլիոնանոց, թե ավելի շատ են ազերբայջանցի, չգիտեմ ինչքան են, քանի միլիոն են, 9 միլիոն, այդ 9 միլիոնին հաղթեցին, թե կուզեն ասենք Հայաստանի օգնությամբ, բայց Հայաստանն իրար վրա հիմա 3 միլիոն է դրվում, բայց բանում Ղարաբաղի ժողովուրդ 150 միլիոն էի, 150 հազար էի այն ժամանակ։ Ուրեմն եղյան Թեզբացի էր, Թեզբա լեռնային շրջան էր, գնում է Ակաբի դիմացը կայնում է, ասում է կենդանի է այն Աստվածը, որի դիմաց կայնում է, այո, նա Աստծո դիմաց կայնում է, այսինքն Աստծո ոչ թե դիմաց կայնում է, դիմադրում է, չէ, աղոթում է, Աստծո առաջ կայնում է, աղոթքի մարդ է,
Երանի մենք էլ աղոտքի մարդ լինենք, աղոտքի մարդ լինենք, կարող ենք, չար թագավորների դիմաց, այն է հավատքը, սիրելիներ, մեկ բան է, որ բազուկի նման է, ինչքան մարզանքան է, մեր բազուկը գզորանա, բազուկներ մարմինը գզորանա, հավատքն են այդպեսի, սիրելի, աղոթե, աղոթքի մարդը, կենթանի է Իսրայելի տեր աստվածը, որին արչև կկայնեն, որ այս տարիների մեջ ծող ու անձրև պիտի չգա, առանցի ին ուսկիպս, այդ հավատքը գանիս է, մարդ քաջագործություն է անում, Եվ գնում է իրեն պարտականությունը կատարում է, բայց հավատքը ճիշտ թողնում է, եղել է պատահել ինձ։ Ես Վիրջինիայի համարսարանում Աստված ողանություն ուսողում է։ Աստված ինձ հայտնեց, որ պետք է գնամ համարսարանի մեծի հետ խոսամ։ Համարասեն մեծի հետ խոսալ ունեն, նրանք եթե հետ խոսկերը որ ես խոսացին, ով եղել էր անմիջապես համարսարանից դուրս նարենդ էին, բայց որտև Պարսկաստանից էին, և ինքն էլ ասում էր, որ ես Իրանից աշագերդ ունեմ, ինքը օգտվում էր և մարդիկ դրամ էին ուղարգում, իրարկե ինձ այնձ էլ թոշակ արդում, բայց բան արդում է, ինչ ենք ասում, վճարում, ես վճարույում ու, բայց ինձ ժողորդից արդում է ինձ այնձ էլ ավում, բայց եվ որ դուրս է կամ իրեմ ուղիտ է Աստված լասավորա, սեպտեմբերս գնացին, բանը համարսարանը մնացին, և ինքս ետո լասավորվեց, որ էտ 3-4 ամիսը ուրիշ համարսարանը նամակ գրամ, և ընդհումեցին, ժամանակի են գնացին։ Հիմա Եղյան է նույնը սիրելներ գնում Տերոչ խոսկը նրան եկավ ասելով, ասկե գնա ու դեպի արևելք դարնալով որդանանի արջև եղող չերիտ հեղեգատին քովը պահվե։ Դու այն հեղեգատի ջուրից պիտի խմես, ագրավներին հրամայել եմ, որ այնտեղ չես կերակրեն։ Նա գնաց ու տերոչը ասացի պես առավ ու գնաց որդանանի արջև եղավ, եղող չերիտ հեղեղատի կովնեցնը։ Ակրավները առավոտում նրան հաց ու միս իրիգունն են հաց ու միս կդելի ու անիկա հեղեղատի ջումից կունը։ Ժամանակը ետքը հեղեղատը ծամակեց, ասնձի երգրի վրա ձրեք չեր կարիս։ Այոս էր էր աստված, իր մարդկանցը կանչում է գնան հեղեղատների մոտ նստեն, աղոթեն, ասավ տեսեք սերներ աստված եպապ, Անին Եղյային ասար, դու շատ դեր, բար դեր չեմ կարող կեզ անիտ ոտքնեն, դու պետք է դադարկվես, քո զորությունից է դադարկվես։ Մովսեսին ասար, Մովսես գնա անապատ, Մովսեսը երեկ հատ 40 տարի ապրեց, 20-20 տարի,
առաջի 40 տարին կարծում էր, թե մի բանի կա, թագավորի պալատում էր, թագավորի փառավորի պալատում էր, երկրորդ 40 տարին զգացվում ոչինչ, 40 տարի անապատում հովիտուն էր, եվ ինքը ասավ, ես չկարողացի ու ժողովրդին ազատին, փրկվեցի, ես տկար եմ, ես ես եմ, ասված ասավ, դա եմ, եվ երրորդ 80 տարեկան էր, եղբայր ամրետ նոր սկսեց իր գործը, ու դերորդը 80 չկա, եվ շատ գործ ունելի, այո, Հայաստանը պետք ունի ձերման մեկին, սուտ մարկարիներ շատ կա, նմարում են ուսիրին, ձեզի աղանդավոր էր իմարում կարծում, յուրում է, ունե, բայց դիկ բահատի սիրին, աստո դուք մայր եգելեցում, հովանում, տակ ծառայում եք, և աստված չի ժողովությունը, Աստուծ, դուք ծառայում եք, մնացել եք, Հայոց եկեղեցու գիրքը, կեց է ձեզի, ուրեմն երրորդ 80 տարեկանում, երրորդ 40 տարեկանում զգաց, որ Աստծո ամեն ինչ գնաց փառավորի առաջ և Իսրայել ազգը գրկել, հիմա Եղյան է սիրելին է տերոջ խոսկը նրան եղավ ասելով, ասկե գնա ու դեպի արևերդ գտնելով հորդանանի արջև եղող չերի տեղատի պահգի, դու այնտեղ պիտի հեղեղատի ճուգից խմես ու ագրամեիր հրամայիր, այդ այնտեղ բարը կարևոր է սիրելին, որ մենք դա է պարեկում, որ տեղ է, աստո կանքի մեջ ենք տեղ, աստո կանքի մեջ լինեն սիրերին է, դժող տնել, դրախ, ինձի Կալիֆորնիայից ասում են, մի գնա Պարսկաստան, կեզի սպանեն, ասան, եթե ես որոշված եմ մերնեն, Կալիֆորնիայի են կենտրոնում էլ ինչ արեն, գլենդելում էլ, եթե աստված ուզել է ինձի պահի, Պարսկաստան էրթան, թե կուզ ղոմ կաղաքում էր էրթան, ղոմ ամենակար ունական կաղաքում, ես այնտեղ համարսարում էր ուշենց դասավանդել է, ուրեմն այնտեղ բարը կարևոր է, երբ ուսումս վերջացրամ աստված ծրագրներ ունեի, բայց եկան 30 տարի պետական ձևով աշխատեցին Հայոց դպրոցներում, պետություն ու վարձը տալիս էր, հայ եկեղեցու պահանային պետական ոճիկով դպրոցներում, միջնակարգ դպրոցներում դասավանդել, համարսարանում էր նոր տտակարանի, ուրեմն նոր տտակարանի ուսուցում է տալիս էին ինձի, որտև դոկտորականին արնում իսլամական հրդության մեջ, բայց պետ էլ նոր տտակարանից էլ ինչ էլ նին տեղյատում է, մետ է սա եղավ, որ ասան հին տտակարանն էլ մեր կեր մեսոքին է, հրիայի չենց, ուրեմն աստված դասավորի սիրում, այն դինենք այն տեղ, որ աստված ենց, ակրավները կերակում կբերեն, պատած բաները լիբերալ, իսկ նրան ասմերեցի ակրավ չէ, արաբներն են, որտև եբրայերենում մետ կետը, եթե փոք բանը վերցինես, կետը վերցինես, կլնի արաբ, գորաբը կլնի արաբ,
հիմա արաբների միջոցով է կերակրում Աստված, թե արաբների մեջ է կերակրում Աստված, արաբերություն չունի, մեր տեսակ Աստված կերակրի, այո, մեծ միսիոներ Հատսոն Թեյլորը գնացել էր Չինաստան, Չինաստան իրեն գցել էին մեկ ծունոտ տեղ, իսկան տեղ էր շրջապատված պատերով, պետք է տեղ ձմերը ծուրտիս մերն էր, սովից և ծրտից, բայց Աստված դասավորել էր նապաստակները, իրենց համար պաշա էին հավաքում, բերում էին պատից թալում էին այսքում, որ իրենք ձմերը իրենց համար պաշար էին, բայց չգիտեի անտեղ այդ մարդկա ուտում, աներ ուտում է, պահետ, կերակում ուտում է, և Աստված է պսի դրան պահել տվա, ազատել տվա, զարմացան, իսկ ինչպես են ողջ մնացել, այո սիրելին էր, Աստված ամեն մարդի իրեն համար ունեցել ամեն կղզիներում, ամեն ծավակամասելում, որինակ Վիլյամ Քերին գնաց Հնդկաստան, 40 տարի մնաց, թե կուզը սկզբում իրեն նեղացնում էին, ինչ էին անում, ուզում էին վտարեին երկրից, վտարեին տարեին, բայց ենպես ծառայություններ առավ, որ 40 տարուց հետո որ մահացավ պետության հրամանով դրոշակները, այդ օրը կիսա չտարան միջև վերև, կես տարան, սուքի նշաներ, 3 օր այդպեսի մնաց, որտեղ նա հնդկերեն բենգալի լեզուներով Աստված աշունչը թարգմանեց, այն ժամանակ սովորություն կա, որ գյանգը գետը սուրբ էին իմանում, մարդիկ իրենց երեխաներին նետում էր տեղին, կամ մարդը, որ մահանում էր, կնոջ էր հետը կենթանի կենթանի թաղում էր, Վիլյամ Քերին պատերազմեց այդ բաների հետ, ինչը կարողացած նա բոլորը հարգիրեց. Ուրեմն Եվիայինը Աստված պատրաստում էր իր մեծ գործի համար, ասավ գնա այնտեղ, որ ես եմ ուղար, այնտեղ, այնտեղ ինչ է, կարևոր է, որ այնտեղ բարը կարևոր է, հանիկա գնաց ուտերոչ ասացին պես առավ, գնաց ուրդանանի արջև եղող չերիտ հեղեղատի թով նստար, ակրավները արդում նրան համար հացում միս, ուրիգինին էլ հացում միս կբերեին, ու անիկա հեղեղատի չումից կբերեին։ Ժամանակ մը ետքը հեղեղատը ծամակեց, բասնձի երգերի վրա անձրև չի կա, աշտեն եղյան ասել էլ անձրև չի կա, անձրևը կտրվեց, հեղեղատը ջուրն էր ինչ էլ առում չորացավ, նստա ակրավներն էլ արդեն չեկան, բայց արդյոք եղյան ինչ էլ էլ, կստավ և լաց եղան, որձի համպայման ասում էր Սալմոս 121-ն էր ասում, համբարձի զանցի միլերինց, ուստի եգեսցեին ոտնում, իմ աչկերս դեպի լերմներն էր բարձացում, որտեղից կգային ոտնում, աղոթում էր Աստծուն։ Տերոջ խոսքն դարձյալ եկավ նրան ասելով, ելիր Սիդոնացիների Զարեպթան գնա այնտեղ ես, էլ է նորից այնտեղը հոն են ինչ է, արևոր է, ուտեղաց երնի և գնա Հովնանի նման փոխարեն Նինվե գնա
Հովնանը նա նստավ փախար Թարսում, Թարշիշ։ Բայց չգիտեր, որ ճանապարհին մեկ օդ ձուկ է սպասում, կետ ձուկ է սպասում, տուն տայր է։ Թեհրան եմ ասում, Եղիան Հովնանը փախար Թարշիշ, դուք էլ փախչում եք Օտրիշ։ Օտրիշը, ինչ եք ասում դուք Օտրիշի, Ավստրիա, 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 Եվրոպայի քաղաքը, երկիրը, Ավստրիա թե Ավստրիա, Ավստրիա, Ավստրիան Ավստրալիան է, բայց չգիտեն, որ այնտեղ ձուկեր են սպասում տուն տանին, ամեն մարդ Եղիայի նման Հովնանի նման ուժեղ չէր, որ ձուկի փորից դարձյալ հույս գցեց իրան։ Այս անգամ ես մետ դուրս եկավ կղզին և երեք օրվա ճանապարհը մինչև Նինևե մի օր գնաց։ Այդպես բան կլինես է, Աստծո ջրից, որ դու փախչում էր և հետ վերադարձավ Աստված և գնաց քարուզեց, ապաշխարեցին 120,000 ոչ։ Ելիր, այո, Աստված այստեղ ասում է, ելիր Սիդոնացիների Զարեպթան գնա ու այնտեղ լսի։ Սիդոնացիները այն երկիրն էր, որ Իզաբելը եկել էր։ Սիդոնին, Լիբանանին ատում էր Եղիան, բայց Աստված ասում է գնա մենց այդ երկիրը։ Նա ահա հոն որ Փևայրի կնոջը հրամայել են, որ քեզ կերակրեն։ Նա ելավ Զարեպթա գնաց ու քաղաքին դուր հասնելով տեսավ, որ մի որբևայրի կին փայտ է հավաքում։ Զանիկա կանչեց ու ասավ, կաղաչեմ ինձի ամանով քիչ մը ջուրդ էր, որպեսզի խմեմ։ Երբ Անիկա բերելու գնաց, Եղիան նրա ետևից կանչեց ու ասավ, ձեռքը մի պատարել հաց էր ինձի, որ ուտեմ։ Կինն ասաց, քու տեր Աստվածը կենդանի է, որ նկանակ չունեմ, բացի միայն կարասի մեջ մեկ գուղի չափ ալյուր, ու կուժի մեջ էլ մի քիչ յուղ կա, ահա երկու կտոր փայտ եմ հավաքում, որպեսզի երթան Զանիկա ինձի ու իմ տղիս համար եփեմ ու ուտեմ ու հետո մեռնեմ։ Էր արդեն վերջացել է, սովը ամեն տեղ բրնել է։ Իհարկե սիրելին էր, Աստծո մարդիկը կանչվել են, որ Եղեգատի գետյան ինչ է, ինչ, Չերիթ, Չերիթ Եղեգատների մոտ նստեն և դադարկվեն ամեն չից, արդեն Եղիան ոչ չում է, դրամի տեսակետից մենք պատահ ժամանակ արդեն վերջը գտնում մեր դրամը, որ մեր հավատքը հույսը դրեն Աստծու վրա և Աստված ինքը մեր գործը կհաջողի, եսպես սրահ վարձել է շատ թանգ է հիմա, բայց Աստված դասավորել է Կարեգին Պաթրոնիկոսի սրտում դրել է, որ այս սրահը ձեզի նվի, որ դուք ինչ անեք լողով անեք, բայց սկզբում վստահ եմ եղբայր Համլետ, որ դու սրահ բան չունեիք, միշտ է, բայց Աստված ինչ արա դասավորեց,
Es amanits ցում է այն ամոն։ Զարեպթը նշանակում է կրակաման։ Աստծո ծառան պետք է ընկնի կրակների մեջ։ Սեթրակ, Միսակ, Աբեդնակովին Նաբուխոդնոսոր թագավորը գցավ Բաբելոնի կրակը։ Հետո ասավ, ես երեք մարդ եմ գցել կրակի մեջ, չորս մարդ եմ քայլում, չորրորդի պատկերը Աստծու որդու է։ Դանիել երրորդ կդուր։ Այո, սիրելի, Աստված ինքը դնում է Զարեպթա կրակի մեջ, բայց ինքն էլ հալիս է։ Հետո ասում է, դուրս եկե, Նաբուխոդնոսորը կանչում է, դուրս եկան, ոչ չէր եղել իրենց, մենակ են կապերը, որ իրենց ինչին արի է, կապել էին, նրանք էր այրվել, որտեղ ասում է, ազատ ինչ էին անում, քայլում էին կրակի մեջ, մենակ հետ կապերը էր այրել։ Այո, Աստծո ծառաները կանչված են Քերիթից գնան Զարեպթա։ Ես Համլետը եթե ասած էր, որ եք նային վերհիշին, որ ասած էր, որ պատկամը դու բերես, կարծում նրա կասի վկայություն բեր, պատկամի մասի չեր խոսնի։ Այո, բայց Քերիթը մոռացել են, ճիշտ ասած են չէ, բայց էլ նա էլ չէ, որ միտքում է, Քերիթից էր տան Զարեպթա, կրակաման, կրակների մեջ մնան, մաքրվեն, զտվեն։ Եվ ասում է, այդ կրոջն ասում է, ուտենք ու մերնե, բայց Եղյան նրան ասա, մի վախեցի, գնա ասացի պես արա, բայց անկեր նախ ինձ համար պստիկ շոտ մշին է, ու ինձի բեր և չեզի ու քոտողութ համար հետո չիտեմ։ Հանձի Իսրայելի տեր Աստված այսպես ասում, պարասի ալյուրը պիտի չհատնի, ուժի յուղը պիտի չպակասի, մինչև այն օրը, երբ տերը երգրի վրա անձրև։ Հնա առաջ, բայց ինձ համար, Աստված հետ խոսքը ասել է, ինձ ասել է, մետ ուզես տեսնի, դա է այդ կինը, որ Աստված ասել է, խորձում է է, առաջ ինձ համար։ Եվ այդ կինը այս պաներից հետո, այո, կերան, կինը գնաց ու Եղյայի ասացի պես արավ ու աննիկա և ինքն ու իր ընտանիքը երկար ատեին կերան, թե ինքը, կինը և տղան։ Պարասի ալյուրը չհատեց, ուժի յուղը չպակասեց, տիրոջը Եղյայի միջոցով ասաց խոսքի հանել։ Այս պաներից հետո տանը տիկնոջ տղան հիվանդացավ։ Նրա հիվանդությունը շատ ծանր էր, այնպես որ անոր վրա շունչ չմնաց։ Կինը Եղյային ասա, Աստծո մարդ, ինձի հետ ինչ գործ ունես, միթե ին մեղքերս հիշեցնելու ու իմ տղարիս մերցնելու համար ինձ մոտ եկա։ Նա ասա, տղատ ինձի տուր, Զանիկա անոր ծոցից առավ և իր գնակած վերնատունը հանեց ու Զանիկա իր անկողնու մեջ պարկեցրեց, ապա տիրոջը աղարկելով ասեց, ով Տեր Աստվածի, իրավցնե այս որբևայրի կնոջն է, որունքով ես անդխտությամբ կբնակեմ, չարչարեցիր նրան տղային մերցնելով, տղուն վրա երեք անգամ երկնարկելով
ու տիրոջը աղակրոսը, ով տեր աստված, կաղաչեմ այս տղայի հոգին իր մարմնին թող վերադառնա։ Տերը Եղիայի ձայնը լսեց ու տղուն հոգին իր մարմինը դարձավ և նա կենթանացավ։ Եղիան տղան առավ ու զանիկա վերնատունին իջեցրեց և անոր մորը տղան։ Եղիան ասավ, նա իր տղատ կենթանի է։ Կինը Եղիային ասավ, հիմա իմացա, որ դու Աստծո մարդ ես։ Եվ քո բերնիդ մեջ Տերոջ խոսքը ճշմարիտ է։ Այո, սիրելիներ, աստվածաբաններն ասում են, որ այդ տղան, որ մեռած էր, սաղացավ, հովնան մարգարեն դարձավ։ Ես հովնան մարգարեն դարձավ, որ հետո գրած են սպանել։ Բայց միտքս ասա, որ կինեն ասեմ, հիմա իմացա, որ դու Աստծո մարդ ես, որտեղ որ նստում էին հաց ուտելու, նա Եղիան վստա ասում է, մարդ հացով չի ապրում, այն կենդանի Աստծո հուսքով, Եղիան սուր մարդ ես, Եղիան եթե մեղավոր լիներ, մեղ գործեր, որինակ ինձ է կնոչ հետ էլ հարաբերվեր, բայց այդ գործը չէր կարող անել, Աստված իր մարգարեներին մեղավոր աշխարից կանչում է, սրբացնում է, իրենց հավատքը շատացնում է։ Աստված Եղիան ասավ, եթե Աստված ես տղային, որ մեռած էր սաղացրա, ապագայում էլ ինչ որ ասում է, կանի, Աբրահամին, որ ասավ գնա, ուրեմն տղայի մատաղ արա, նախ կան այդ ովդը գնացել էր, ազատել էր, ովդը 14-ատ թագավորների ձեռքից ազատել էր և հիմա վախենում է, ասում էր, հիմա նա կգան, հարձակվեն ինձի սպանեն։ Աստված ասաց ինչ Աստծո խոսքը եկավ, ասավ, Աբրահամ, քայլիր իմ առաջ և կատարյալ է եղել, քայլի, Աստծո մարդը պետք է քայլի, Աստծո առաջ և կատարյալ դառնա, ապագայի համար մեծ գործեր անել։ Դանիել 11:32-ն ասում, նրանք, որ իրանց Աստծուն կճանաչեն, մեծ գործեր կանեն Աստծուն։ Հիմա ուրեմն սիրելիներ, ժամանակը եղել է, որ Աստված արդեն պատրաստել է Եղիային իր գործի համար։ Շատ օրեր անցնելուց հետո Տերոջ խոսքը երրորդ տարվա մեջ Եղիային եղավ ասելով, գնա Ակաբին երևացիր ու երկրի վրա ամզրև պիտի տամ։ Եղիան Ակաբին երևելու գնաց, Սամարիայի մեջ սովը սաստիկ է, Ակաբը իր տան տնտեսը Աբդիային կանչեց, Աբդիան տիրոջից շատ կվախենար, ու երբ Իզաբելը տիրոջ մարգարեներին ջարդեց, Աբդիան 100 մարգարե առավ ու նրանց 50-50 քարայրներում մեջ պահեց ու զանիկա հացով ու ջրով կերակրեց։ Եվ Ակաբ ասավ Աբդիային, եկ այս երկրի մեջ եղած բոլոր ջուրերի աղբյուրների, բոլոր հեղեղատների խոբերը պտտենք, կարելի է խոտ գտնենք ձիերում ու ջերուներին, ջորիները ապրեցնենք ու բոլոր անասունները չկործնենք։
ջորիների համար մտածում էր, բայց ժողովրդի համար չէր մտածում։ Նրանք երկիրը իրենց մեջ բաժանեցին պտտելու համար։ Ակաբը մեկ ճանապարհով գնաց, Աբդիան ուրիշ ճանապարհով գնաց։ Երբ Աբդիան ճամփու մեջ էր, ահա Եղիան նրա դեմ եղավ, Աբդիան զանիկա ճանչտացին պես իր երեսի վրա ընկավ, ասաց. Արդյոք ինտերես Եղիան ունես։ Եղիան նրան ասաց. Ես եմ, գնա քո տերոջ, ասա, թե ահա Եղիան գա։ Նա ասաց. Ես ինչ մեղք եմ գործել, որ դու քո ծառատ Ակաբի ձեռքը կմատնես, որպեսզի մերցնե, քո տեր Աստվածը կենդանի է, որ ազգը կամ թագավորություն, որ չի մնացել, ուր ինտերես Ակաբը քեզ փնտրելու համար մարդ ուղարկած չլինի, ու երբ չկա, ասին այն թագավորության կամ այն ազգին երդում է արել, որ քեզ գտած չտան սպանե, և հիմա դու ինձի կասես գնա, քո տերոջը տեսա, թե ահա Եղիան գա, ու երբ ու կլինի, որ քո քովետ երթալու ետքը տիրոջ օդին քեզ անծանոթ տեղ մը փոխադրե, ու ես դացած Ակաբին պատմած լալու, երբ քեզ չգտնես, ես պիտի մերցնե, թեև ես քո ծառա տղայությունից իվեր տիրոջ կվախ, տիրոջից կվախնա, և իմ հրածս իմ տիրոջը չպատմեցար, թե երբ Իզաբելը Մարգարեին սպանում էր տիրոջ Մարգարեիներին 100 մարդ 50-50 քարանձավներում մեջ պահեցի և կերակրեցի, և հիմա դու ասում ես գնա Եղիայի մոտ, գնա Ակաբի մոտ, ու եթե իզուր ես անում, եթե Աստծո մարդ ես, Ակաբի մոտ ինչ ես, թեկուզ այդ բաներ արվեց։ Հիմա ասում է, դու հետ կարող փախչես, հետո Ակաբը ինձ ինչ կանի, ես սպանեիք, ասի ինչու չասա։ Ակաբ Եղիան, Ակաբ բանին ասում է գրենք, որ Աբեդիանին։ Երբ Աբեդիան ճամփու մեջ էր, ահա Եղիան նրա դեմ ելա, Աբեդիան զանիկա ճանչուցածի պես իր երեսի ներով ես կարդացի։ Աբեդիան Ակաբին արջեր ելավ ու աներ պատմեց, Ակաբը Եղիային դիմավորելու գնաց, Ակաբը Եղիային տեսածի պես նրա ասա, Իսրայելի նեղության մեջ զգողը դու ես, ու Եղիան ասա, Իսրայելը ես չնեղեցրի, ապա դու ու քու հորդ տուն է, քանզի տիրոջը պատվիրանները թողեցի ու Բահաղին ու Աշտորաթի հետևից գնացի։ Եղիան մարդ վրջե բոլոր Իսրայելը ու Բահաղի 850 մարգարեին ու արգիր Քարմել Սարի վրա քո բան, ելս չեմ կարդում ամենը, արդեն չզանջանակ, ուրեմն երթում են Սարի վրա, Քարմեղո Սարի վրա, ասում է 850 մարգարեներին, ասում է ողջակեզը կմորթեն, մենք աղոթենք, որում որ Աստված երկինքից կրակ ուղարկեց, և բերավ այդ ողջակեզը այրեց, նա Աստված, այդ, ասում է առաջ դուք արեք, նրան 850 մարգարեներ ողջակեզը դրին, և աղոթեցին, Տեր, Ակաբ, բեն լսիր մեզի, բայց ոչ կրակ կա, ոչ ծայն կա, Եղիան էլ ծծաղում է, բարձր կանչ է, կարելի է ձեր հետ Աստվածը քնած է, կամ էլ ճամփորդություն է գնաց է, այն բնաբանի մեջ, եբրայերենի մեջ ճամփորդության տեղը գրած է զուգարան է գրած։ Այն, հետո ասում են, այս միրան սպայն անում, կտրտումի, ինչ են իսկ լեզուների ինքոսում, ինչ են անում, բայց ոչ լուր չկա։ Եղիան հետո ասավ գրացեք են, ինքը ողջակեզը բակներ, որքե 12 քար դրա, և ասար ջուր բերեք լեցրեք, գնացին ջուր բերան, էր լեցրեք, չասեք կրակ կարտակը, ջուր լեցրան այնպես, որ ասում է ջուրը ուջաղի տակից արդեն ինչ էր ելում, ուսուվ է, ծով է մոտի գերատը ջուր բերում, դու ասար դե խնդրում եմ քեզի ծույց տու,
գրավը եկա եւ խփեց այդ ասա բրնեք այդ 850 մարկաներին բրնեք ամենին սպանել դա հետո ինքը գնաց հոթելու ինձ ասա ակաբը գնաց ճերուխում անելու բայց ես եվյան գնաց հոթելու եւ իր ծառային ասաց գնան այդ էս ամբա ասա չկա ասա 7 անգամ գնա 7-րդ անգամ գնաց ասա մե ձերքի չափ ամբ է երել ասա գնա ակաբին ասա նստի ձիտ հաղջի եթե ուզում ես հասնես Սամարիա ուտեղ անձրև ուտեղա երեք տարի ու կես է անձրև չի գալիս հո են միջև ձին նստա հո անձրև ները սկսան երկիրը սևացան եղյան էլ բանի առաջից վազեց միջև Սամարիա ձի առաջից երկե մեր շրջանը մեկ Պաշտաստանում մեր գավար կա խարաղան գավար որ ես ինձ այդ գավարից է նոր ինձ են մասն է ինդեղում էր ուսեցի այդ մասի որ ասում եմ են ժամանակ որ հայերը եկել են այդ մասը հետո ամեն տարի քահանան ձմերը խաչիկցում էր ջուրը Հերողնեքին, հետո անձրև էր գալիս, բուք էր անում, ձյուն էր գալիս, խանը, այդ շրջանի խանը, ասում է դու ինչ եք ձմերը, խաչիկցում եք ջուրը, հետո անձրև է գալիս, ու բախտի վերման գալիս է, դուք պիտի ես գործը ամառն արեք, եթե ամառը արաք, չեկավ, ծան պետք է, մուսուլմանը լինեք, կամ էր կոտորը Այդ քահանան որոշում է խաղողնիքի օրը, որ խաղողը օրհնում է, հետո կարող են ջուրեն օրհնել, ամեն տոնի վերջը կարող են օրհնել, հետո այդ 7-որ խաղողնիքը պասում, այդ 7-որ հրամայում է ծում լինել, ոչ ուտեն, ոչ խմեն, 4-որդ օրից մենակ ջուր խմեն, որ չմեռնեն, մինչև իսկ երեխաներն են Հանը, որտեղ մահում և կենաց խնդիր, արդեն պատարակը սկսել է, արեն, պատարակը վերջանում է, խաղողը նորհնում է, ջուրը բերում է, նորհնում է, ոչ ինչ, տիրացույն ասում է գնա, կտուրը տեսնում հանկա, ասում է ճիշտ ասում է ձերքի չափ ամպայր է, ասում է գնա խանին ասա, որ նստի ձին փախչի դուզակ, ճիշտ անպայման ստեղած լուր ուներ է եղի այդ պախչի։ Հենց այդ բանն անում է հո, արդեն սեյանում է երկինքը անձրեմ սկսում։ Եվ թխակում ասում է դրացիք այդ քաննային ասեք խաչի ջրից հանի, խաչի ջրից հանի, որ կարողանանք մենք երթանք, այդանք ստեղած հարգմենք, մենք հավատում ենք, հավատացինք, կրոնը ճշմարիտ է, այդ այդ կրոնի այսինքը այդպեսի հավատ նողում։ Ուրեմն սիրելիներ և բայց դժբախտաբար Իզաբելը, երբ որ լսում է 850 մարկային սպաներեն, ասում է ես որս աղջիկը չեմ, եթե վաղը այս ժամանակ քո գլուխը քո ուսերի վրա։ Եղյան 19-րդ գլուխ, գետական գործ, փախչում է, 850-ը բաների հետ պատերազմել է, բայց մա կլոց երկրից փախչում է, փախչում է և ասում է բավական է, թող մեռնել, հետո քնում է, քնում է, երազում լինում այնում ասում է էլի հացքեր, ջուր խմի, որ երկար ճանապարհ ուղեսի կար,
Բարի կենդանն է, լավ գիրեք, որ երկար ճանապարհ ունես։ 40 օրվա ճանապարհ է գնում միջև ասում է Մովսեսի լերը։ Այնտեղ կայնում է քարայրի մեջ, ասում է քամի է գալիս, ուժեղ քամի ծայն է գալիս, բայց Տերո ծայնի մեջ չէ։ Կրակ է գալիս, կրակ Տերո ծայնի մեջ չէ, պատասխանուզիչները կայնում են, կարծում են թե ծայն անեց ինչ, բղավեցին, ես արանեն արան, կարծում են թե բան ունեն, երոցություն, բայց ասում մեր ձայն է, եղի է, ինչ ես արում ես, իր ու մարդարենին սպաներ են, ես մենակ ես եմ մնացել, ուզմեն ինձ էլ սպաներ, ասա 7000 հոգի ունեմ Սամարիայում, որ ծունգի չեն է կեր պահան, բայց գնա դու Եղիսեին դիրտեղըդ, թագավորին փոխի և մարգարեների դպրոց կառուցի։ Գնում է մարգարեների դպրոցը կառուցում է Եղիսեին, գնում է իր տեղը և ասում է իրը բարձրանդու ժամանակը, որ գալիս է Եղիսեին, ասում է ստեղ մնա, ինձ իտեր ուղարգերը են կողմ գրան, ասում է կենդանի է քոտեր աստված, որ կես չեմ թողնի։ Երծում են Գերգիաս, ընդա ասում է, գնա, կենդանի է տեր աստվածը, որ չեմ թողնի։ Ասում են հորդանան գետը, խփում է, ջուրը բացվում է, անցնում է, ասում է, գնա ստեղ աստվա, գրացի, ասում է, կենդանի է տեր աստվածը, որ ասում է, դա ինչ ես ուզում ինձ անենց, ասում է, ուզում եմ, որ նախ կամ բարձրանալը, որ իմանում եմ ես հապշտակվելու է, նախ կամ բարձրանալ, քո հոգին կրկնապատիկ ինձ վերնում, ասում է, դժվար բան ուզեցի, բայց եթե ես որ բարձրանում եմ, իմ փիլոն են դարձած, այդ վերցրու քո վրացի, այդ իր քո կամքը կատարվել է, ուզացածի կատարվել է, քո երդում են մենքանից հրեղենց երը գալիս են և Եղիային ինչ էր անում, տանում են երգի, աստված են գրում, աստված մեր աղոտները չի լսում, եթե աստված Եղիայի աղոտքը լսեր, անապատում պետք է մերներ, որտասում էր, թող մերնեն բավական է, պետի գայլերը գայլ ուտեին, այս գործը շարունակում է և հրեղենց երով պարսնում է, հիմա երկինքում Եղիան ու Ենոքն է, իվերին Երուսաղեմը երկում է, կան Եղիա ու Ենոք, հետո Եղիս է, կանիս է վերցրում է, ջուրը խպում է Եղիայի փիլոնով, ասում է, ուր է Եղիայի տեր աստվածը, ջուրը բացվում է, այդ առաջի հրաշկն է, Եղիան 7 հրաշկի անում, Եղիս է 14, ուղիկ կրկնապատի։ Հիմա խոսքս կուզեմ վերջացնեմ ես խոսքով, որ ասում է Եղիսեի այս խոսքով, որ ասում է, ուր է Եղիայի տեր աստվածը, բայց մենք չպիտի ասենք ուր է Եղիայի տեր աստվածը, Եղիայի տեր աստվածը նույն տեր աստվածը, պիտի ասենք ուր է տեր աստծու Եղիաները, աստված սիրելիներ նույն աստվածը Եղիաներ են պետ։ Ուրեմն աղոթենք, որ ամեն մեկը ծիրին մեկ Եղիա դառնա, եթե այն ժամանակ 120,000 հոգի Նինվեում, որտեղ բաններ շատ աղոթեց Տեր Աստված, որտեղ պատում էր ասորիներին բանը, հովնանը, ասում էր, ես սրանք պիտի մերնեն, ինչպես մենք թուրքերին են կատում, նրանք էլ ես ատում էին, ասորիները երբ որ մեր քաղաք գրավեին, շում ու կատու էլ չէին թողնը, ողսունը։ Հիմա գնացերը արկել է դիմացը, սարի դիմացը, քաղաքի դիմացը, որ ուզում է, որ քաղաք այրվի, ասված մեր դդմենի է բերում ծերեցինում, ով է անում իրա վրա, ով է անում, ուրախանում է, ով, բան է, հոգնանը,
հետո մե որդ ուտում է այդ դդմենին թափում է այն հողնանը ջղայնանում է թող մեռնեմ դեր աստված ես իմանում եմ դու բարի աստված ես դու սրանց ես անաստվածների չես մեջի ստանի թող մեռնեմ ասում է դու մա դդմենու համար ափսոս է ես ինչպես 120,000 հոգու համար չխղճան դուրոնք իրենց աչն ու ձախը չեն իմ ասիր եմ մի շուրջ մի կան ժողովուրդ որ իրենց աչ ու ձախն է չեն ուրեմ աստված տան որ մենք կարողանան ինչ անենք ժողովրդին ճշմարտություն սովորեցնենք և եղիրյաներ եղիսեներ աստված պատրաստի ձեր միջոցով եւ նրան փառք հավիտյանս ապտելից ամեն